Անուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբու ամեն։ Կանչվածները շատ են, իսկ ընտրյալները քիչ։ Այս խոսքերն են կարդում Մատթեոսի ավետարանի մեջ։ Սիրելիներ, իսկ այս կիրակի օրվա ավետարանը վերցված է Ղուկասի ավետարանից, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս պատմում է մեծ խնջույքի առակը եւ ասում, թե մի մարդ մեծ ընթրիք կազմակերպեց եւ հրավիրեց շատերին, երբ ընթրիքի ժամը հասավ, ուղարկեց իր ծառային, որպեսզի նա գնա եւ ասի, ընթրիքը պատրաստ է, եկեք եւ վայելեք ընթրիքը։ Սակայն հրավիրվածները, կանչվածները տարբեր պատճառներով մերժեցին, ասելով, թե ագարակ եմ գնել եւ պիտի գնամ տեսնեմ, մյուսը թե 5 եզներ գնեցի եւ պիտի գնամ փորձեմ, մյուսը թե նոր եմ ամուսնացել եւ չեմ կարող գալ։ Դրանից հետո է, որ Տերը իր ծառային հրամայում է դուրս գալ փողոցները եւ ում որ տեսնում է, կանչել եւ ընթրիքի սեղանի շուրջ նստեցնել։ Այս առակով մեր Տեր Հիսուս Քրիստոս ներկայացնում է Աստծո արքայությունը, որը երկրային Հայրը պատրաստել է իր ընտրյալների համար եւ ուղարկել այն բարի լուրը, որպեսզի ընդունեն հրավիրվածները եւ ներկա գտնվեն Աստծո կողմից կազմակերպված այդ մեծ ընթրիքին։ Ով էր այդ ընթրիքի նախապատրաստողը։ Պարզից էլ պարզ է, որ Սուրբ Ավետարանի մեջ այդ անձը, որ Քրիստոս ներկայացում է մի մարդ ասելով, Աստված ինքն է։ Եվ ինչու է Քրիստոս ներկայացնում իր հորը մեր բոլորիս արարչին մի մարդ ասելով։ Ներկայացնում է, որովհետև մարդկությունը մոռացել էր Աստծուն, որովհետև մարդկությունը կորցրել էր ճշմարիտ գիտելիքները Աստծո մասին։ Աստված իրեն անհայտ մարդ կոչելով ասում է մի մարդ մեծ ընթրիք արեց եւ հրավիրեց շատերին։ Հրավիրվածների մեծ թիվը նշանակում է, որ այդ ընթրիքին, այդ ուրախությանը հրավիրված են բոլորը, ամբողջ մարդկությունը, առանց բացառության, հրավիրված են Աստծո կողմից հավիտենական կյանքին։ Երբ ընթրիքի ժամը հասնում է, նա ուղարկում է իր ծառային, որպեսզի հրավիրի բոլորին։ Այստեղ էլ ծառան մեր Տեր Հիսուս Քրիստոս ինքն է, ինչպես որ կարդում ենք Փիլիպեցիներին ուղված նամակի մեջ, թե Աստծո որդին, որը ծառայի կերպարանք ընդունեց եւ դարձավ մարդ։ Հիսուս եկավ աշխարհ, Աստված ուղարկեց իր միածին որդուն բժշկելու համար մեր վերքերը, որոնք առաջացել էին մեղքերի, Աստծո ամենասուրբ անունը մոռանալու պատճառով։ Երբ մեղքը բացահայտեց իր բոլոր բնածին ձևերը, Աստված ուղարկեց այդ մեծագույն բժշկին, մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, ով իր մաքրամաքուր կյանքով բուժեց չարության ամեն տեսակ։ Հիսուս եկավ խոսելու կանչվածների հետ։ Հրավիրվածները բոլորն էլ տարբեր պատճառներով մերժեցին ներկա լինելու այդ մեծ խնջույքին։ Դրա համար է, որ Տերն ասում է, կանչվածները կամ հրավիրվածները շատ են, իսկ ընտրյալները քիչ։ Այսօրվա ավետարանական այս պատգամն է, սիրելիներ, որ մենք եւս հրավիրվածների մեջ ենք։ Աստված կանչում է մեզ աղոթքի, Աստված կանչում է մեզ իր հետ հաշտության, վերստին ճանաչելու իրեն, ում մենք մարդիկս մոռացել ենք, վերագտնելով արարչին ակամայից մենք ընդունած կլինենք այն հրավերը, որը Տերը ուղարկել է իր որդու միջոցով մեզ, եւ ընդունելով այդ հրավերը
Աստծո ներկայության մեջ կգտնենք մեր արժանի տեղը եւ կդառնանք Աստծո սիրելիներից եւ կվայելենք Աստծո օրհնությունը հավիտյանս ամեն